Կալա եթերում կարևորի մասինն եմ, բարևձեզ, տաղավարում այսօր մենք զրուցելու ենք հայակվե քաղաքացիական օրենսդրական նախաձեռնության համակարգող հասարակական քաղաքական կուրսիչ Ավետիք Չալաբյանի հետ, բարևձեզ, պարոն Չալաբյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Բարևձեզ, ձեզ եմ շնորհակալ։ Խոսենք նախ հայակվեին վերաբերող, այսպես քննադատություն ասեմ, կասկածամտություն ասեմ։ Դրանցից մեկը հետևյալն է, որ այս նախաձեռնությունը կարող է իշխանության համար ծառայել որպես ձեռնտու լինի իշխանության համար հետևյալ տեսակետից, որ իրենք հասկանան, որ այնուամենայնիվ հասարակության լայն շերտեր կիսում են իրենց օրակարգը հակառակ պարագայում, եթե չկիսեին, ապա անհրաժեշտ 50,000 ստորագրությունը շատ վաղուց պիտի հավաքված լիներ։ Դա բացարձակ թյուր կարծիք է, բացարձակ թյուր կարծիքը նախ հայակվեն, քանի որ ընդանում է զուգահեռ կարոզարշավի հետ միասին եւ մեր քաղաքացիների հետ հանդիպումը ցույց է տալիս, որ քաղաքացիների մեծամասնությունը հակառակը չի կիսում իշխանության ուղեկիցը։ Այսինքն, եթե դուք դուրս եք գալիս ցանկացած պատահական մի հանրույթի մոտ, մենք միջազգ դառնում ենք, օրինակ զբոսայգիներում ենք շրջում, հանդիպում ենք քաղաքացիների հետ, մտնում ենք տրանսպորտ, խոսում ենք հետ ներող, մարդկանց մեծամասնությունը հակառակը չի կիսում։ Եվ ես դա ասում եմ վստահաբար։ Եթե դուք ասեմ սոցիալական հարցումներն են դա ասում, բայց շատ ավելի կարևոր է հենց կենթանի խոսքը մարդկանց հետ, կախված նայած թե դուք որ համայնքում եք գտնվում, 60-70-80%-ը կիսում է ուղիղ հակառակ մեր դիրքորոշումը, որ չի կարելի ոչ մի դեպքում Արցախը հանձնել Ադրբեջանին եւ կուլ գնալ թուրք-ադրբեջանական տանդեմի պահանջներին, չի կարելի, պետք է պայքարել։ Այս պայտրությամբ այդ ակտիվությունը շարժը գոհացնում է ցեզ։ Այո, գոհացնում է, եւ ես բացատրեմ ինչով է պայմանավորված թիվը, որը թվացյալ է փոքր, իրականում հսկայական թիվ է։ Նայեք, ինչ մա խնդիրը։ Երբ որ ընդունվել է այս օրենսդրությունը 2018 թվականին, նա արհեստականորեն այնպես է ձևակերպվել, որ խոչընդոտի քաղաքացիների մասնակցությունը ցանկացած քաղաքացիական օրենսդրական նախաձեռնության։ Ես դրա պարզ օրինակը ձեզ բերեմ, դուք պատկերացնեք ինչ մա խնդիրը։ Տեսեք, ես եւ հաճախ եմ այդ օրինակ բերում։ Վերցրեք Երևանի ամենամեծ համայնքներից մեկը՝ Նոր-Նորքը։ Նոր-Նորքը բաղկացած է 9 թաղամասից։ Հայտնի է 9-րդ մեկից մինչև 9-րդ մասիվները, այսպես կոչված, հա, 9 թաղամասից։ Սովորական ընտրությունների ժամանակ Գիրակի օրը, երբ որ բացվում են ընտրական տեղամասերը, Նոր-Նորքում բացվում է մոտավորապես 50 ընտրական տեղամաս։ Եվ ամեն մարդ հնարավորություն ունի իր անմիջական բնակավայրի մոտ, իր անմիջական տան բնակարանի մոտ իջնել ընտրական տեղամաս, որը գտնվում է մի քանի 100 մետր հեռավորության վրա։ Այդ ամբողջ Նոր-Նորքում մենք հիմա ունենք ընդամենը 1 ստորագրավաքի կետ։ Այն դեպքում, եթե ընտրությունների դեպքում 50 անգամ շատ կետ կա, հա, քվարկությամբ այդ 1։ Լոգիստիկի իմաստով դա շատ է բարդացնում։ Ահա որ բարդացնում է, մարդը պետք է 9-րդ մասվից հատուկ գահասնի։ Բայց երկրորդ բարդությունը կա։ Երկրորդ բարդությունը նրանում է, որ դա տեղի ունենում թաղապետարանում օրենքի պահանջն է եւ միայն աշխատանքային ժամերին, ուստի այն մարդիկ, որոնք աշխատում են, եւ պատկերացեք, օրինակ իրանք աշխատում են կենտրոնում, պետք է գան հասնեն Նոր-Նորքը, իրանք աշխատանքը ժամը 6-ին վերջանում է, իրանք մինչեւ այդ խցանումների միջով գալիս հասնում են Նոր-Նորքը, ընդհանրապես 7-ն է լինում, փակ է այդ ամեն ինչը։ Այնուամենայնիվ մենք հայրենիքը կորցնելու վտանգի առաջ ենք ու դա այնքան թվացյալ խոչընդոտ է, բնականաբար կան դժվարություններ։ Ես գիտեմ նաև անձնագրով մասնակցության այդ պարտադրականը, որ պիտի մասնակցի ու այդ դեպքում քաղաքացին ավելի զգուշավոր է դառնում եւ այլն։ Դրանով հանդերձ։ Ամեն օր այս ընթացքում, ամեն օր, որ մենք սա հայակվե երրորդ շաբաթն է, ամեն օր հանրապետության տարածքում 2-3000 քաղաքացիներ մասնակցում են եւ թիվը տատանվում է այդ երկու միջակայքերի միջեւ։ Երբեմն դա գերազանցել է, երբեմն մի փոքր ներքև եղել, բայց այդ միջակայքում անընդհատ քաղաքացիների կայուն հոսք կա։ Եվ այն, որ քաղաքացիների կայուն հոսք կա, ցույց է տալիս, որ քաղաքացիները շատ լավ հասկանում են դա, գիտակցում են եւ շատ հաճախ իրականում նաեւ ներվելով գալիս են մասնակցել։ Հիմա կա երրորդ գործոնը, որի մասին ես հատուկ ուզում եմ ասեմ։ Գործող իշխանությունները կատաղի դիմադրություն են ցույց տալի հայակվեին, կատաղի։ Ամբողջ բյուջետային սեկտորը, իսկ բյուջետային սեկտորում աշխատում է մոտավորապես 200,000 մարդ, նրանց հստակ վերևից հրանգավորված է չէ մասնակցել հայակվեին։ Ավելին, նույնիսկ պատժամիջոցներ են մարդկանց սպառնում հայակվեին մասնակցելու դիմաց։ Մենք ունենք դեպքեր, երբ որ մարդիկ եկել մասնակցել են հայակվեին, հետո եկել են, խնդրել են, ասել են, կարող ենք մենք մեր ստորագրությունը հետ վերցնենք, մեզ սպառնում են աշխատանքից հեռացնել։ Մենք այդ դեպքերի մասին մանրամասն կխոսենք, որտեղ շատ կոնկրետ դեպքեր են, երբ որ քաղաքացին գալիս ասում է դրա մասին։ Կատաղի դիմադրությունը իրականում անօրինական ապօրինի դիմադրությունն է, ցավոք ամեն մի առանձին դեպքը դժվար է հետամուտ լինել, բայց պետք է հասկանալ, որ այս հայակվեի հաջողությունը, իսկ հայակվեն երրորդ շաբաթվա մեջ
արդեն տարածվել է պրակտիկային հանրապետության 80%-ում եւ մի շաբաթ կլինի համարյա 100% հանրապետության ծածկույթ արդեն, հա։ Եվ դա տեղի ունենում, գիտեք ինչ ձևով։ Մարդիկ տեղից գալիս են, նախաձեռնող խմբեր են ձևավորում։ Գալիս են, ասում են, մենք պատրաստ ենք ձեզ աջակցել, եկեք միայն նենց արեք, որ մեր մոտ էլ հայակվեն, տարածվի։ Դա տեղի ունենում Արտաշատում, դա տեղի ունենում Էջմիածնում, դա տեղի ունենում Սիսիանում։ Մարդիկ տեղից գալիս խնդրում են, որ մենք հայակվեի ստորագրավակը եւ քվեարկությունները ստեցան, տարածենք իրանց համայնքներում։ Ուստի ընդհակառակը ես շատ լավ ատեսեմ, մենք ամփոփ ենք հերթական արդյունքը, բայց հիշեք, որ ստորագրավակի 7 շաբաթներից առաջի 2-ում մենք նվազագույն անհրաժեշտ թվի կեսը արդեն հավաքել ենք քաղաքացիների մասնակցությամբ։ Ռեսուրսների մասին հարցադրումներին էլի են եղել հարցադրումներ, դուք պատասխանել եք, դրան չեմ ուզում անդրադառնալ, անդրադառնանք մեկ այլ քննադատության, կապված են կասկածների հետ, որ իրականում ընդդիմադիր քաղաքական ուժեր կան կանգնած հայակվեի թիկունքում, և որ այս մարդիկ չեն գալիս առաջին պլան, որպեսզի վաղը, եթե ինչ-ինչ անհաջողություններ լինեն Արցախի հետ կապված և հայակվեի նախաձեռնության հետ կապված, ասենք պատերազմ և այլն և այլն, այս քաղաքական ուժերը սա արդեն քաղաքացիական, քաղաքացիների ու քաղաքացիական խմբերի վրա, ասելով, որ մենք կապ չունենք, սա քննադատություններից հաջորդն է և ամենահաճախ հանդիպող։ Նայեք, կոնսպիրալոգիայով կարելի է շարժվել իհարկե և փորձել հայակվեի հետևը տեսնել ում ասես, խորհրդանական ընդդիմությանը, արտախորհրդանական ընդդիմությանը, Ռուսաստանին, Միացյալ Նահանգներին, Արցախի իշխանություններին, չգիտեմ, Սատանային, Տեր Աստուն, ում ասես, հա, իրականությունը այն է, որ հայակվեն որպես նախաձեռնություն ձևավորվել է, ձևակերպվել է, մտահղացվել է համախմբում շարժման կողմից, եւ դա փաստ է, որովհետեւ նրանից հետո, երբ որ դա ձևակերպվել է, համախմբում շարժումը իր տարբեր գործընկերներին հրավիրել է քննարկումների, մի շարք քննարկումների արդյունքում այդ նախաձեռնությունը բյուրեղացել է, օրենքի նախագիծը ստացել է շատ հստակ ու պարզ ձևակերպում, մաքսիմալ առավելագույնս պարզացված, հա, իրականում իր հիմնավորումն է շատ բարդ, բայց ինքը օրենքի նախագիծը տեսել է կես էջը։ Եվ դրանից հետո, երբ որ մենք գնացել ենք կենտրոնական անդրական հանձնաժողով, գրանցել ենք նախաձեռնությունը, նախաձեռնությունը տեսել եք, բացարձակ ապակուսակցական նախաձեռնությունը, գրանցել ենք նախաձեռնությունը, արդեն դրանից հետո մենք իրազեկել ենք Հայաստանում գործող պրակտիկորեն բոլոր լուրջ ընդդիմադիր քաղաքական ուժերին և խորհրդանական և արտախորհրդանական, որ հարգել են մենք այս կարգի նախաձեռնություն ենք սկսում և կգնահատենք նաև ձեր աջակցությունը։ Տարբեր ուժեր տարբեր չափով են արվում։ Այսինքն նաև չեք խորշում այդ մտքից, որ կարող է որևէ այդ թվում ընդդիմադիր խորհրդանական ընդդիմության ներկայացնելը կամ միանան աջակցություն ցույց տալ։ Բացարձակ չենք խորշում իրանց աջակցությունից, ընդհակառակը շնորհակալ ենք աջակցության համար, բայց պետք է հասկանանք հետևյալը։ Այդ աջակցությունը հետևյալ տեսքով է, կա կոնկրետ համայնք, որտեղ մենք եկել ենք։ Այդ համայնքում կոնկրետ քաղաքական ուժը ունի որոշակի ազդեցություն։ Մենք գնում ենք, ասում ենք, «Ժորժ ջան, այս համայնքում օգնենք մեզ»։ Որովհետև կներեք, մենք ասենք ամեն համայնքում մենք քաղաքացիական նախաձեռնություն ենք։ Մենք ամեն համայնքում ներքին, ասենք, իրավիճակին ոչ էլ տիրապետում ենք, ոչ էլ պատկերացնում ենք։ Մենք սա սկսել ենք Երևանից։ Եվ օրինակ տեսել եք Գյումրու դեպքում, մի արժեք ուզում եմ ասեմ, այ Գյումրու դեպքում մեր գործընկերը Գյումրու ազգային արժեքակումն է, որի հետ մենք ունենք համագործակցության հուշագիր, եկել ենք մարդկանց հետ պայմանավորվել ենք, իրանք իրանց ռեսուրսները կարողացել են մոբիլիզացնեն, և ըստ էության Գյումրու և նաև ավելի ընդարձակ Շիրակի մարզում այս մարդիկ առաջնորդություն են ստանձնել։ Եվ այդպես է տեղի ունենում պրակտիկորեն ամենուրեք, որովհետև տարբեր համայնքներում, ոչ միայն մարզերում, տարբեր համայնքներում տարբեր ուժեր են, որ ազդեցիկ են։ Եվ մենք ամեն առանձին վերսած ուժին փորձում ենք գնալ, գտնել, հետները պայմանավորվել, որպեսզի իրենք մեզ աջակցեն, կամ էլ ընդհակառակ իրանք են գալի, ասում են, գիտեք ինչ, մենք այստեղ կանք, մենք ազդեցություն ունենք, այս օրակարգը մեր համար հոգի հարազատ է, մենք պատրաստ ենք աջակցել, ու տենց է, որ հայակվեն տարածվելա։ Դա համար մտածել, որ մեր հետևն է ինչ-որ մեկ կանգնած, դա միամտություն է։ Կամ որ դուք հրաժարվում եք, որովհետև վախենում եք վարկանիշի անկումից։ Ավելին ձեզ ասեմ, նախ ես վարկանիշի անկումից որևէ կերպ չեմ հրաժարվում, որովհետև ես ինքս քաղաքական գործընթացներին չեմ մասնակցում որպես այդպիսին։ Ավելին, նույնիսկ քննադատություն կար, ինքս կանխեմ այդ հարցը, որ մենք սա անում ենք, որպեսզի Երևանի ավական ընտրություններին մասնակցենք, մենք արդեն հայտարել ենք, որ որևէ ընտրությունների չենք մասնակցում, որովհետև սա քաղաքական կուսակցություն չի, սա քաղաքացիական նախաձեռնություն է։ Եվ մենք չունենք հավակնություն ընտրություններին մասնակցելու։ Իրականությունը այն է, որ ոչ թե մեր հետևն են կանգնած քաղաքական ուժերը, այլ փառք Աստծո, մեր կողքն են եկել կանգնել, տեսնելով, որ հայակվեն առաջարկում է շատ հստակ, շատ պարզ տրամաբանական օրակարգ, որը այսօրվա իրականության պայմաններում, երբ որ գործող իշխանությունը հանձնում է Արցախը և պատրաստ է Թուրքիային անհամաչափ զիջումներ անել, նա ցույց է տալիս հասարակության դիմադրությունը
այդ գործողություններին, դա շատ պարզ է։ Խոսենք այդ օրակարգի մասին, այդ օրակարգի ապագայի մասին ու դրան վերաբերող նաև վերլուծություններին, քննարկումներին։ Նախ այսպես կանխատեսումների ժանրից նշվում է, որ կհասնի ազգային ժողով, ազգային ժողովը բնականաբար խորհրդանի ԿՊԱ-ականները արդեն իսկ բոլշակի կարծիք են ձևավորել, պարզ ասած անհրաժեշտ կլինի 300 000 ստորագրություն հավաքել։ Նախ եւ առաջ ոչ մի երաշխիք չկա, որ ԿՊԱ-ն կամ ԿՊԱ-ի մի մասը չի քվեարկես օրենքի նախագծի օգտին։ Իրականությունը այն է, որ այսօր երբ մենք իրականացնենք ստորագրավակ թաղապետարանների եւ համայնքապետարանների տարածքում, հիշեք, Երևանում բոլոր թաղապետարանները պատկանում են ԿՊ-ին, իսկ երկրի տարածքում համայնքապետարանների առնվազն կեսը, եթե ոչ ավել, եւս պատկանում են ԿՊ-ին։ Մեծ մասում բավական բարենպաստ վերաբերմունք կա։ Ինչի՞, որովհետեւ երբ որ մարդկանց հետ նստում խոսում ես անմիջական։ Այ փաքսենյակներում հարաբերական։ Փաքսենյակներում անմիջական երկխոսության մեջ ես մտնում, իսկ ես ինքս բազմաթիվ համայնքապետարաններ եմ ես ընթացքում այցելել, թաղապետարաններ եւ այլն, դու հասկանում ես, որ մարդիկ սրտի խորքում, եթե նույնիսկ ստիպված են նայել իրենց ղեկավարության վրա, ստիպված են որոշակիորեն կարկամել եւ այլն, սրտի խոսքում հասկանում ես, որ մենք ճիշտ ենք, որ չի կարելի Արցախ համալսարանը։ Ազգային ժողովը ենթադրում է բացքվիարկություն։ Սրտի խորքը էստեղ դնում են կողմ։ Այո, ազգային ժողովը ենթադրում է բացքվիարկություն եւ դա շատ կարեւոր է, հենց հետա կարեւոր, որովհետեւ ազգային ժողով անցած 3 խմբակցություններն էլ ներառել ԿՊ-ն, խոստացել են պաշտպանել Արցախի ինքնորոշման իրավունքը։ Ես անընդհատ ասում եմ ցանկացած կամերայի առաջ, ԿՊ-ն խոստացել է պաշտպանել Արցախի ինքնորոշման իրավունքը եւ հասնել Արցախի անջատման հանուն փրկության։ Եթե այդպես է, հարգելի ԿՊ-ի պատգամավորներ, խնդրում ենք կամ հավատարիմ եղեք ձեր մանդատին, կամ եթե դուք հրաժարվում եք ձեր մանդատից, հրաժարական տվեք, հեռացեք ազգային ժողովից, թողեք, որ նոր արտահերթ ընտրություններ տեղ ունենան։ Դուք չեք կարող մի երկրում, որ դուք փորձում եք ձեր ասածով ժողովրդավարական հրճակել, խափեք ժողովրդին եւ խափեք ձեր ընտրողներին։ Դուք եկել եք իշխանության ձեր ընտրողներին խոստանալով պաշտպանել Արցախը։ Հիմա դուք Արցախը մատնել եք անտերության։ Իրանք հազար պատճառ կբռնեն վաղը խորհրդարանական ամբիոնին։ Ես ես մի բան ասեմ, էլի, կյանքը այդ մի քվեարկությամբ չի վերջանում։ Իրանք թող հազար պատճառ բռնեն ու քաղաքական մահ ապրեն, դառնան ԿՊ-ն քաղաքական դիակ։ Հիմա էլ բռնում են, ասում են պատերազմ կբռնի եւ այլն եւ այլն եւ այլն։ Մի շաբաթ տևեց այդ խոսույթը եւ դադարեց, ինչի որտեղ պարզվեց, որ պատերազմի հիմնական մեղավորը մեր երկրում ԿՊ-ն է։ Եվ այնքան վստահելի, այնքան հիմնավոր այդ հակափաստարկ իրան ներկայացվեց, որ ԿՊ-ն հասկացավ, որ ավելի լավ է դրա մասին չխոսալ, որովհետև բոլորը գիտեն, որ պատերազմի հիմնական մեղավորը Հայաստանի Հանրապետությունն է, Նիկոլ Փաշինյանն է, որը ձախողել է բանակցային գործընթացը, որը մեծ-մեծ ամպագոր-գոր հայտարարել է, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, դրանով հրարելով Ադրբեջանին, որը Տավուշյան դեպքերից հետո սարկել է սադրանք եւ այլն, այսինքն բոլորը գիտեն, որ Փաշինյանն է հիմնական մեղավորը պատերազմի, եւ երբ որ պատերազմի հիմնական մեղավորը գալիս ասում է, դուք պատերազմ եք ուզում, ես իրան ուզում եմ հակադարձեմ, մենք ձեր կառավարման ընթացքում երկու հատ արդեն պատերազմ ենք տեսել, մեկը 44-սերան, մեկը սեպտեմբերի 13-ի 14-ի դեպքերը։ Այդ ժամանակ ստորագրավակ էինք անում, որ մեր գլխին պատերազմ եկավ, դուք գնացիք բանակցությունները տապալեցիք, 13-րդ հետո ձեր բանակցությունից հետո պատերազմ սկսեց։ Ինչ եք մեզ մեղադրում մի բան մեջ, որ դուք եք անընդհատ անում։ Ուստի մի բան ձեզ ասեմ, ԿՊ-ն կամ կստորագրի, կքվեարկի, կամ ԿՊ-ի գոնե մի մասը կքվեարկի այս օրինագծի համար, կամ ԿՊ-ն կդառնա քաղաքական դիակ։ Իրանք այդ ընտրության առաջ են գնում։ Ես կողմից իրանք կասեն, խանգարում եք բանակցային process-ին, մենք բանակցում ենք եւ այլն։ Թե չէ կներեք դորտու բեշեն արել այդ բանակցային process-ը։ Այդ բանակցային process-ի արդյունքում է, որ այսօր Արցախը սովի է մատնված։ Ինչ եք բանակցում։ Բանակցում եք Արցախը սկուտեղի վրա հանձնելը, պեչի տենց բանակցություն։ Գնացեք Արցախը պաշտպանեք, եթե դուք պաշտպանեք Արցախը, եթե ձեր բանակցային գործընթացը չբերի անընդհատ նորանոր միակողմանի զիջումների, դուք իրավունք կունենաք գաք մեզ ասեք, մի խանգարեք բանակցությունը։ Ձեր բանակցությունները ձախողում է Հայաստանի համար ֆիասկոյի է տանում, Հայաստանի եւ Արցախի։ Այս կը երկե պետք է խանգարենք այդ բանակցային process-ին, բայց ի՞նչ պետք է անենք։ Բերեք այնուամենայնիվ շարունակենք։ Այսինքն ակնկալիքն այն է, որ կգնա խորհրդարան ու ԿՊ-ական պատգամավորները կունենան ողջ ժամատություն, թե այնուամենայնիվ հաշվի առնում նաև հակառակ տարբերակը։ Ակնկալիքը այն է, որ ԿՊ-ականները կսատարեն իրենց առաջնորդին։ Ակնկալիքը այն է, որ ինչ կլինի։ Տեսեք, ակնկալիքը այն է, որ ԿՊ-ական պատգամավորների գոնե մի մասը իրենց ինքնապահպանման բնազդը կաշխատի։ Այո, հենց էտա։ Այո։ Եվ իմ չած ես ասեմ, նախկինն էլ է տենց եղել, չէ՞։ Եթե ձեր առաջնորդը ձեր ձեռքից բռնած, ձեր բոլորին տանում է դեպի անդունդ, պարտավոր եք բոլորը իր հետևից անդուդ ընկնեք, ինքը արդեն անկման մեջ է, ինքը այսօր տարածյուն մենք խոսում ենք, ասես չէ, որ ինքը չի կարողանում լաչինի միջանցք ապաշարջապակել, որ բանակցությունները ոչ մի արդյունքին չեն տալիվ, ինչի, որովհետև ինքը ձախողակ է,
որտեղ ինքը որպես քաղաքական առաջնորդ տապալել է ցանկացած բան, որին ձեռք է տվել։ Ինքը իր ԿՊ-ին տանում է դեպի անդունդ իր հետևից։ Իր ԿՊ-ը ճեղքվելու է, որովհետև ոչ բոլորն են, որ ուզում են անդունդում ազատ անկման մեջ հայտնվել։ Այնուամենայնիվ, բերեք նաև քննարկենք մյուս տարբերակը։ Ենթադրենք, որոշում են, որ այո, իրենք մեկ նավի մեջ են մնալու, նավը լքող մեջ չեն լինելու։ Եթե իրենք որոշեն, որ պատրաստ են գնալ կոլեկտիվ քաղաքական ինքնասպանության, ոչ քաղաքական ինքնասպանության, ես կարծում եմ բազմաթիվ տարբերակներ կա հասնել նրան, որ ԿՊ-ն դադարի մեր երկրում ընդհանրապես որևէ քաղաքական դերակատարություն ունենալ։ Եվ դա անցյալում եղել են տես դեպքեր, երբ որ ինչ-որ քաղաքական ուժ իրագործում է քաղաքական ինքնասպանություն եւ դառնում է հասարակության համար այլևս ոչ ռելևանտ։ Դա տեղի կունենա, վստահեցնում եմ ձեզ։ Պարոն Չալաբյան, ժամանակը քիչ է, բայց կուզեմ անպայման խոսենք բրյուսելյան հանդիպումից հետո տեղ ունեցող պրոցեսների մասին, փաստացի ինչ են առաջարկում բրյուսելյան հարթակից հետո, արդեն պարզ է դառնում ինչ է տեղ ունենում մեզ համար։ Այդ բանակցություններում չկա որևէ դրական բան։ Չի կարող։ Ադրբեջանը շարունակաբար յուրաքանչյուր այն տպավորությունն ենք ստանում, որ յուրաքանչյուր բանակցությունում ինքը ամրապնդում է իր դիրքերը ավելի ու ավելի, յուրաքանչյուր բանակցությունի համար դրական երկրը։ Դա շատ պարզ բացատրություն ունի, տեսեք։ Դեռ հին հռոմեական ասացվածքը շատ պարզ, մի քիչ պարադոքսալ, բայց շատ պարզ միտք է առաջարկում։ Ասում են, եթե ցանկանում ես խաղաղություն, պատրաստվի պատերազմի։ Ինչի, որովհետև եթե դու պատրաստում ես պատերազմի, նա դա զսպող դերակատարում ռազմատենչ ագրեսիվ հակառակորդի համար։ Հիմա դուք ունեք երկու սուբյեկտ տվյալ դեպքում, իրականում ավելի լայնը հասկանալ է Ռուսաստան, Իրան, Թուրքիական, բայց երկու սուբյեկտ։ Մեկը պատրաստվում է պատերազմի, մյուսը պատրաստվում է խաղաղության։ Դա ի՞նչ է տեղ ունենում, այսինքն այն սուբյեկտը, որը պատրաստվում է խաղաղության, անընդհատ կորուստներ է ունենալու, որովհետև այն սուբյեկտը, որը պատրաստվում է պատերազմի, անընդհատ ագրեսիա է դիմում, նա անընդհատ դիմում է ագրեսիայի, եւ այն սուբյեկտը, որը չի պատրաստվել պատերազմի, որը ընդհակառակը հետևողականորեն կազմակերպել է բանակը, կազմակերպել է իր անվտանգության հավանկարքը, լավագույն դիմարանգետներին հանել է տեղը 27 տարեկան թաթլաբազների է բերել նշանակել եւ այլն։ Այդ սուբյեկտը ի՞նչ պետք է անի, անընդհատ պետք է կորուստներ ունենա։ Հասկացեք, ես ուզում եմ, որ մեր բոլոր լսողները, հերոստատիտողները հասկանան, որ քանի Հայաստանի Հանրապետության ղեկավարում է Նիկոլ Փաշինյանի կողմից, որը խոսում է խաղաղության օրակարգից, մեզ անընդհատ սպառնալու է պատերազմ, քանի որ մենք այդ պատերազմին անպատրաստ ենք։ Պարոն Չալաբյան, հետաքրքիր մի բան է տեղ ունենում մեր երկրի ներսում։ Քննարկվում են ոչ թե շատ ավելի առանցքային հարցեր, այլ օրինակ բրյուսելյան հանդիպումից հետո ակտիվանում են ռուսամետները, մեղադրում են արևմտամետներին, արևմտամետները իրենց հերթին մեղադրում են ռուսամետներին, սկսվում է դիսկուրս ու բախում հենց այս շրջանակների մեջ, թե տեսեք, այս Եվրոպան է մեղավոր, որովհետև մեզ առաջարկում է Աղդամի ճանապարհը, մյուսն ասում է ռուսներն են մեղավոր եւ այլն եւ այլն։ Մեղավորը, մեղավորին պետք է փնտրել մեր ներսում։ Ռուսներն են մեղավոր, թե եվրոպացիներն են մեղավոր, թե ամերիկացիներն են մեղավոր, թե ով է մեղավոր։ Դա ընդհանրապես ասած մեզնից դուրս է, հասկանում եք։ Ես ընդհանրապես չեմ կարողանում հասկանալ այդ արևմուտք Ռուսաստան դիսկուրսի այդ շիկացածության աշճանը։ Եվ արևմուտքը, եւ Ռուսաստանը գործում են իրանց շահերից։ Իրանց շահը տվյալ դեպքում այս տարածաշրջանում լինելու է բռնել ուժերի կողմը եւ զոհաբերել թույլին պարբերաբար։ Հասկանում եք, մենք պետք է հայերս մի անգամ հասկանանք այդ պարզ ճշմարտությունը։ Եթե դու թույլ ես քո այդ հաշվի չնստելու ու ուժերի ախորժակը բավարարելու ենք քո մարմնի մասերի հաշվին, դա կլինի Ռուսաստանը թե արևմուտքը, կապ չունի, ում էլ գնաս դիմես, նույնն է անելու։ Որտեվ քանի դու թույլ ես, քանի դու խեղճ ես, քանի դու անողնաշար ես, չես կարող հարցեր լուծես, այդ է լինելու։ Միակ փրկությունը, միակ բանը դիմադրությունն է։ Պետք է դիմադրել, պետք է ցույց տալ, որ մենք ատամ ունենք, պետք է ցույց տալ, որ մենք պատրաստ ենք պայքարելու։ Այդ դեպքում Ռուսաստանն էլ, Միացյալ Նահանգներն էլ, Եվրոպան էլ կսկսեն մեր շահերի հետ հաշվի նստել։ Մեր ակնկալիքը միշտ տարիներ շարունակ հետևյալն է, որ օրինակ քաղաքակիրթ Արցախի դեպքում, երբ ճանապարհը փակվեց, կար այսպիսի ակնկալիք, որ արագ կբացվի, որովհետև օրինակ քաղաքակիրթ աշխարհը թույլ չի տա շրջապատում, թույլ չի տա ակնկալիք դա։ Ում ակնկալիք։ Հանրության էսպես ձևակերպել։ Ես ձեզ մի բան ասեմ, էլի հայկական հասարակության մեջ միշտ կա մի հատ միամիտ շերտ, որոնց թվում է, որ օրինակ եթե իրանք քրիստոնյա են, քրիստոնյա աշխարհը իրանց պետք է պաշտպանի։ Եթե իրանք ավելի քաղաքակիրթ են, քան ադրբեջանցին, իսկ մենք հաստատ ավելի քաղաքակիրթ ենք, ուրեմն քաղաքակիրթ աշխարհը մեզ պետք է պաշտպանի եւ այլն։ Նորից ուզում եմ ասեմ, դա ցավոք շատ թանկ մեր վրա նստող, շատ թանկ նստող միամտություն է։ Մեզ ոչ մեկ չի պաշտպանելու հատուկ նրա համար, որ մենք քրիստոնյա ենք կամ ավելի քաղաքակիրթ ենք։ Այսօրվա աշխարհում, որը ծայրահեղ հակադրությունների, հակասությունների եւ բախման աշխարհ է, պաշտպանելու են նրան, ով ուժեղ է եւ կարողանում է ուժ ստանալ։ Եվ ինչը տեսնում ենք այսօր։ Այո, ով ուժեղ է,
չեք զարմանում, որ Ալևի պես հրեշին պաշտպանում են։ Որ այդ նույն Շարլ Միշելը իր այդ շողում, կեղծավոր ժպիտներով ասում է, «Վա ինչ լավ է, դուք աղդամով հաց կտաք հայրին»։ Դա աբսուրդ է, չէ՞։ Ինչի՞ որտեվ ինքը տեսնում է, որ Ալևը ուժեղ է, որ Ալևը կարողանում է ուժ պրոյեկտել և ձեռները լվանում է։ Եվ պետք չի Շարլ Միշելին դրանում մեղադրել, իհարկե ցինիզմ է, իհարկե զզվելի է դա։ Բայց ի վերջո Շարլ Միշելը մեզանից մեկը չի, մենք իրան որ մեղադրենք, ինչա դրանից փոխվում։ Ոչ մի բան, պետք է սովորել աշխատել եւ ուժ պրոյեկտել։ Իդեպ, երբ որ ես ասում եմ ուժ պրոյեկտելու մասին, ուժը միայն ռազմական ուժ չի։ Ուժ եւ ռազմական ուժը եւ հասարակության համերաշխությունն է ուժ։ Եվ տնտեսական զարգացումը եւ դիվանագիտությունը, իդեպ շատ կարեւոր ուժը, նույն Ֆրանսիայում, Միացյալ Նահանգներում, Թուրքիայում նույնիսկ եվրոպական միությունում անընդհատ քաղաքական համակարգի վրա կոշտ ազդեցություն է։ Ներսից, մենք դրսից չեն կարող ազդել։ Ներսից իրանց քաղաքացիների մի մասը հայ են, չէ՞ վերջո։ Պետք է իրանց միջոցով ազդել իրանց վրա։ Կուզեի կարծիք հայտնեիք նաև նախկին ապկորս նախարի առաջարկի վերաբերյալ, թեև Փաշինյանի Բրյուսել մեկնելուց առաջ ինքը տեսաուղերձով հանդես եկավ, հրապարակավ, խորհուրդներ տվեց Փաշինյանի գնալ եւ ինչ ասել, անգամ տեքստներ, ասելիքի տեքստներ, այսպես թելադրում, թե ինչ պիտի գնալ ու ասել։ Տեսանք Բրյուսելից մեզ եկող մեսիջը եղավ միայն աղդամի միջանցքի առաջարկ։ Ես ես մի բան ասում եմ, եթե տեսեք, իդեպ նախկին արտգործնախարարը, նկատում եք Վարդան Օսկանյանին, այդ ուղերձները հղում էր Հայակվեի նախաձեռնությանը միանալուց հետո, եթե հիշում եք, հա։ Եվ նա օգտագործեց այդ առիթը, որպեսզի իսկապես իր դիվանագիտական փորձը եւ իմաստությունը կիսվի այսպես ասած նորելուկ տգետ իշխանության հետ։ Եվ ես կարծում եմ, որ իր ասացների մեջ բնականաբար շատ կարևոր մի շարք թեզեր կան, որը պետք է հասկանալ։ Ամենակարևոր թեզը հետևելն է. եթե Արցախը մշտապես ունեցել է սուբյեկտայնություն, նույնիսկ խորհրդային տարիներին, ինքնավար մարզ է ի վերջո եղել, չէ՞, մշտապես սուբյեկտայնություն եղել, դուք ինչպես կարող եք այդ սուբյեկտայնությունից հրաժարվել։ Ինչի դիմաց եք դուք սուբյեկտը, կարող եք բացատրել, երբ որ դուք ասում եք Արցախը Ադրբեջանի մաս եմ ճանաչում, ինչի դիմաց ես ճանաչում, ինչի համար ես զիջում մի բան, որը քոննայի ոչ մեկ չի վիճարկում։ Մադրիդյան սկզբունքներում դա հստակ ամրագրված է, որ Արցախը սուբյեկտ է։ Այդ սուբյեկտանությունից ինչ ես հրաժարվում։ Պարոն Չալավյան, բերեք հասկանանք այդ առաջարկը, բաց այդ առաջարկի արվում, կամ աջակցեմ եւ այլն, մի խումբ դիվանագետներով, ինչու իշխանությունը չի ընդունում, չէ՞ որ սա գուցե հնարավորություն է ինչ-որ կերպ իրավիճակը փրկել։ Ես ես մի բան ասում եմ, տեսեք, գուցե կա պարտադրանք դրսից, ես չգիտեմ, գուցե կա վախ ռեալ իշխանությունը կորցնելու հաջողելու դեպքում, օրինակ։ Պետք է նախ իշխանավորներին հրավիրել ձեր աղավար եւ այդ հարցը իրանց տալ, որտեվ դա իսկապես աբսուրդ է։ Ես հիշում եմ ամեն դեպս, որ երբ որ նա Լևոն Տեր-Պետրոսյանն էր նախագահ, իր օրոք, երբ որ Հայաստանը օրհասական վիճակում էր 92 թվականին, հա, հիշում եք, Արցախն էր օրհասական վիճակում շրջապակված էր եւ այլն, ամենայն դեպս իրան քաղաքական ոնց որ կամքը բավարարեց, որ ինքը նախ համաձայնվի հուլիսի 8-ի ազգային ժողովի, նո կամ գերագույն խորհրդի որոշման ընդունմանը, հա, որի երկրորդ կետը շատ կարևոր դրույթ էր, որ Հայաստանի Հանրապետության համար անընդունելի է ցանկացած փաստաթուղթ, որը ճանաչում է Արցախը Ադրբեջանի կազմում։ Տեր-Պետրոսյանը համաձայնվեց դրան, նա գնաց կոմպրոմիսի ընդդիմության հետ։ Եվ Կապչունի ընդդիմության ձայները շատ են, թե քիչ են։ Այն ժամանակ էլ իրանք մեծամասնություն ունեին գերագույն խորհրդում, բայց համաձայնվեցին, գնացին այդ կոմպրոմիսին։ Եվ երկրորդը համաձայնվեց նրան, որ Վազգեն Մանուկյանը, որը ընդդիմադիր ամենալուրջ ֆրակցիայի ղեկավարներից մեկն էր, ղեկավարները ստեցան, դառնա պաշտպանության նախար։ Այսինքն այդ ժամանակ ամեն դեպս ճգնաժամային իրավիճակում նա գնաց որոշակի ազգային համերաշխության քայլերի եւ դա իր արդյունքը տվեց։ Եթե հիշում եք, դրանից հետո սկսեցին ռազմական հաղթանակներ, իրավիճակը փոխվեց մրոկտին, դիվանագիտական նաեւ հաղթանակներ տեղի ունեցան, որոնք թույլ տվեցին ռազմական հաղթանակներ ամրագրել։ Հիմա թե ինչի դա տեղի չի ունենում, անկեղծ ես կարող եմ միայն ենթադրություններ անել, նույնիսկ շատ վատ ենթադրություններ, բայց չեմ ուզում ենթադրություններ կան։ Չէ, կամ չեն թողնում։ Չէ, որ այս իշխանությունը պարզապես ուզում է օր առաջ հանձնի Արցախը։ Ուզում է օր առաջ հանձնի Արցախը, որովհետև դա իր պարտավորությունն է, ինչ որ կողմերի առաջ։ Դա իր պարտավորությունն է Ալիևի առաջ, պարտավորությունն է Էրդոգանի առաջ։ Իրանք են, չէ՞, իրար հետ ընդունենք վերելակներով երթևեկել եւ այլն։ Ես չգիտեմ ինչա տեղ ունեցել։ Չեմ ուզում պնդումներ անեմ, բայց ինձ թվում է, որ եթե նայեմ ես ամեն ինչի դրամաբանությունը, Փաշինյանը 6 ամիսը արդեն ասում է Արցախում ցեղասպանություն է եղել, ժողովրդի լեզվով բայգուշություն է անում։ Եվ ուզում ես ասես, իսկ ինչ է ցեղասպանության լինելու։ Իսկ ինչ ես անում, որ չլինի։ Ես չեմ տեսնում իրա կողմից որևէ գործողություն։ Ինչի՞ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ չեք հրավիրում։ Եթե իսկապես մեր հայրենակիցներին ցեղասպանությունն է սպառնում, իսկ այդ ցեղասպանության ուրվականը արդեն շատ իրական է, չէ՞, այնտեղ հեսա կվերջանա սնունդը, կվերջանա վառելիքը եւ այլն,
Բա ինչի՞ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ չեք հրավիրում։ Ինչի՞ Ադրբեջանի հարցը չեք բարձրացնում, առավելևս որ կա ՄԱԿ-ի միջազգային իրավունքի դատարանի որոշում հստակ։ Բայց եթե ունեք, Ադրբեջանը այդ որոշումը չի կատարում։ Խոսմեք պատերազմից, սրանից, այնից, գնացեք ՄԱԿ դիմեք, ինչի՞ չեք անում։ Իսկ Արցախից եկող ազդակները ինչպիսին են ձեր կարծիքով, Արայիկ Հարությունյան այնտեղ նստած ցույց է տալիս, թե Արցախում վիճակը օրհասական է, արդյոք ուղերձներն աշխարհին ճիշտ է։ Տեսեք, Արցախից փաստորեն մի քանի մարդ են ոնց որ ուղերձներ տալիս, Արայիկ Հարությունյանը, Գուրգեն Ներսիսյանը, Եվրոպան Վարդանյանը, այդ երեք առնվազն, ու մասամբ նաև Սամվել Բաբայանն էլ է որոշ ուղերձներ տալիս։ Սամվել Բաբայանին ոնց որ հավասարումից դուրս դնենք այս պահին, որտեղ իր ուղերձները կարծում ընդհանրապես սխալությամբ են, որ կարելի է առևտուր անել, իբան է պետք, ոչ մի առևտուր պետք չի անել։ Հիմա Արայիկ Հարությունյանի վերջի ուղերձը նստածություն միանալու իմ կարծիքով արդյունավետ եւ ճիշտ ուղերձ չի, ինչի՞, որովհետեւ եթե դու պետության ղեկավար ես, դու ում դեմ ես նստածությանը։ Եթե դու պետության ղեկավար ես, եթե դու գնում ես նստածությանը, դու ընդունում ես, որ դու պետություն չես արդեն, որ դու պետությունից ներքև ինչ-որ մի կազմավորում ես գուցե, բայց պետության ղեկավարը չպետք է գնա նստածությանը։ Տակարակը քո գործն է նստել քո գրասենյակում, հեռախոսի դիմաց եւ մեկմասած կառավարել այդ ամբողջ բարդ համակարգը, դա կլինի ռազմաքաղաքական բաղադրիչը, դա կլինի անվտանգային այլ բաղադրիչներ, դիվանագիտական բաղադրիչ եւ այլ։ Սինասացույցը բացարձակ սխալ է։ Եթե նայում ենք Ռուբեն Վարդանյանի ուղերձներին, ես կարծում եմ իր ուղերձները հիմնական դիմադրության ոգով ուղերձներ են, այդ իմաստով ավելի ընդհանրենք իմ համար հոգի առազատ են, որովհետեւ այսօրվա դիմադրությունը ի վերջո կբերի նրան, որ Արցախի շուրջ եղած տարբեր շահառուները ստիպված լինեն Արցախի ժողովրդի ձայնը լսել։ Եվ Գուրգեն Ներսյանը այդ երկուսի մեջտեղն է գտնվում ինչ-որ չափով, ինչ-որ չափով։ Ես հույս ունեմ, որ աշճանաբար Գուրգեն Ներսյանի ձայնը ավելի կկոշտանա, որովհետև Արցախի ժողովրդին այսօր պետք է ա միասնություն, երկրորդը շատ կոշտ կանք, դիմադրողականություն, եւ եթե միասնություն եւ դիմադրողականություն լինի եւ ուղերձները լինեն շատ հասցեական, ուղված կոնկրետ մեղավորի դեմ, որը տվյալ դեպքում Հայաստանի գործող իշխանություններն են, աստիճանաբար այդ ուղերձները նաև տեղ կհասնեն հայաստանյան հասարակության մեջ։ Սպասելը, հապաղելը, չգիտեմ, կարող է շատ ճակատագրական լինել, բայց հասել ենք մի այնպիսի վիճակի, որ այսօր նաև այս տաղավարում ես ստիպված եմ լինել այս հարցը տալ, թե գուցե աղդամի ճանապարհի ճանապարից հումանիտար բեր ստանալը սխալ է, բայց ինչ խորհուրդ կարող եք տալ Արցախցին, սպասել, դիմադրել։ Չէ, ես ձեզ ասեմ, Արցախը դիմադրության տարբեր ուղիներ ունի, դիմադրության տարբեր ուղիներ։ Ես չեմ ուզում այս տաղավարում խոսեմ կոնկրետ բաների մասին, որովհետև այդ խոսակցությունների մեջ ու ներգրաված եւ որոշակի գաղտնիքներ կա, որ չի կարելի բացահայտել։ Բայց ես կարծում եմ, որ Արցախի համար ճիշտ ճանապարհը այսօր դիմադրությունն է եւ շատ կարեւոր է, որպեսզի հայաստանյան հասարակությունը եւ ամբողջ հայ հասարակությունը, ամբողջ աշխարհում հիմա նեցուկ լինի Արցախին։ Մեր ներսի տարբեր տեսակ տարաձայնությունը դնենք մի կողմ, որտեղ մենք պետք է հասկանանք, մենք Արցախը կարող ենք կորցնել։ Եվ եթե դու կարող ես երեխայիդ կորցնել, չպետք է մտածես կնոջը, թե տետորը վիճել ես, հորը թե որոշակի բան ունես, պարտքի պարտ հախոհաշիվ ունես, մոռացիր այդ բաների մասին։ Երեխան կարա զոհվի։ Քո հիմնական խնդիրը պետք է լինի երեխայի փրկելը։ Այսօր Արցախյան երեխանա, որ մենք բոլորս միասին մեր մեծ հայկական ընտանիքով պետք է փրկենք։ Քանի որ վերջին հարցը ժամանակը սպառվում է, քանի որ այս process-ին մասնակցում եք, տեսնում եք, նախաձեռնել եք, հետևյալ հարցն եմ ուզում տալ. Եթե բանը հասնի նրան, որ պիտի հավաքվի 300 000 ստորագրություն, եթե բանը հասնի դրան, ձեր կարծիքով սա հնարավոր կլինի իրագործել։ Տեսեք, բանը կհասնի դրան այն դեպքում, երբ որ մնացած բոլոր միջոցները մենք սպառած լինենք, բայց ես համոզված եմ, որ եթե մենք մնացած բոլոր միջոցները սպառած լինենք, այդ դեպքում 300 000 ստորագրություն կարողանանք հավաքել, որովհետև երկրում այդ ձևի վիճակ տեղի կունենա։ Երկրում վիճակը այնքան կշիկան այդ դեպքում, որ 300 հիմա 50 000 ստորագրություն հավաքել է, համատաբար անդորի պայմաններում էր տեղ ունենում։ Եթե մենք գնանք հասնենք նրան, որ պետք է 300 000 ստորագրություն հավաքել, դա նշանակում է երկիր արդեն քլքլթում է, հասկանում եք, շիկացել է, երում է, այդ դեպքում կհավաքենք այո։ Եվ այնուամենայնիվ կրկնեմ ես հարցը, գնում է հանրաքվե, մարդիկ քվեարկում են, եւ հետո ի՞նչ։ Այդ դեպքում հայաքվեի ներկայացրած օրենքի նախագիծը ընդունում է օրենքի ուժ, որում սահմանադրական օրենքի, որ ազգային ժողովը չի կարող չեղարկել, եւ դա նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության ցանկացած ղեկավար ստիպված է ենթարկվել այդ օրենքի պահանջին, այսինքն նա չի կարող այլևս ստորագրել փաստաթուղթ, որով ճանաչում է Արցախը Ադրբեջանի կամ ցանկացած այլ երրորդ
voi ce asta ne alie. Mi-e vet paha, mi-e vet corțantat să pașiniana stora grume, ai spus că ce faci, hahuți am paimanaghi. Ies, n-ah, carțul meu, pașiniana, ce stora grume, paimanaghi, vor de mince vima, n-ar avea voce rele, paimanaghi, banacțel. Ce-apis dus mețe în haca suținere. Ieri corte, iete, paimanaghi, stora grume, ișegur, stora grume, oțeană, hete, vom a. Americanul s-a mânat în dataran, va avea la sumivele, e idee, pe sorin când vei avea urma, e s-a mânat în datanii, data vornerin, e va zgânge o vipa de gama vornerin, voi și mai narnați în pașine. Orin când vei avea urma bolurin. Ustiesc că asta mă urete în cavan în casnele, orin când tu mâna, apadranov, șat amur patvar că deneng, arțahian zmânce în apare. Și nu a cați un hetac și chirzuviți. Ai scana, ca la ieterum care vor imasi în ăsta, avarum mai sol mai hiuner, haia căve ca acația ca onestra ca na hazar nu țian hama carco, hasar ca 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 în cortici, avetic cealabian, aș mă la cale mi-ar țezu și adurțian hama ca handi pe în garajul.